Նրանք մեծացան հայրենիքից հեռու, թատրոնների եւ համերգասրահների կուլիսներում, երգ երաժշտության ու արվեստի մեջ, բայց հայկական տաղանդով ու շնչով երբեք չմոռացան Հայաստանն ու Հայ դատը։ 102 տարեկանում Շարլ Ազնավուրի մահվանից 7 տարի հետո Ֆրանսիայում մահացավ նրա կյանքից ու արվեստից անբաժան քույրը՝ Աիդան։ Նրանք երկուսով որոշել էին միասին տոնել իրենց 100-ամյակը, բայց Շարլը 2018-ին խախտեց պայմանավորվածությունը։ Աիդան ընդամենը 1 տարով էր մեծ Շարլից, բայց միշտ նրան ասում էր՝ փոքրիկ աղբարիկս։ Հենց այդպես էլ կոչել էր իր ինքնակենսագրականը, որտեղ պատմել էր քույր ու եղբոր անբացատրելի կապի եւ Ազնավուրների ոդիսականի մասին։ Քույրս մեր տան ամենահզորը երաժիշտն էր, երգում էր, նվագում, երաժշտություն ստեղծում, բայց իր կյանքը նվիրեց ընտանիքին։ Շարլ Ազնավուրն այսպես էր քրոջը մեծարում, որն ամուսնացել էր հայ ազգի կոմպոզիտոր Ժորժ Կառվարենցի հետ։ Ազնավուր Կառվարենց ընտանիքը աշխարհին եւ հատկապես հայերին նվիրել է այնպիսի երգեր, որոնք իսկական երաժշտական ժառանգություն են, «Քեզ համար Հայաստանից» մինչեւ «Նրանք ընկանն» ու «Մի հավերժական սերը»։ Բայց քչերը գիտեն, որ 2007-ին քույր ու եղբայր կրկին նստել են դաշնամուրի առջեւ եւ նոր երգ ձոնել դարերի ընթացքում չարիքներին դիմակայող Հայաստանին։ Հատկապես Արցախի բլոկադայի ընթացքում այդ երգը տպավորություն էր թողնում, թե այդ տողերն Ազնավուրները գրել էին հենց այդ օրերին։ Քո սահմանի մոտ թշնամիներդ են վրաններ խփել, ճակատագիրն է քեզ միշտ հարվածել, սակայն դու կրկին ոտքի ես կանգնել։ Բյուր փորձանքների, շատ ցնցումների միջով ես անցել, չարիքների ես դիմագրավել հազարաբերան, թշվառ, տառապյալ, անուշ Հայաստան։ Քո լեզվից երբեք չես հրաժարվել, քո մշակույթն ես հրաշքով փրկել եւ գերմարդկային ճիգերի գնով խավարին հաղթել։ Քեզ ավերել են, կրկին հառնել ես փյունիկի նման եւ ամեն անգամ նորից սկսել ու բարգավաճել։ Իմ քնքուշ, չքնաղ, անուշ Հայաստան։ Աիդա Ազնավուրը եղբոր հիշատակը շարունակում էր վառ պահել նույնիսկ զառամյալ տարիքում։ Շանսոնիեի կյանքին նվիրված ֆիլմը ստեղծելիս հեղինակները մանրամասներ էին ճշտել հենց նրանից, եւ ֆիլմի պրեմիերայի օրը Փարիզում 101-ամյա Աիդա Ազնավուրը հայտնվեց հանրության առջեւ, եւ դա եղավ նրա հրապարակային վերջին հայտնությունը։ Օրհնեց ու բարի ընթացք մաղթեց։ Աիդա Ազնավուրը կհուղարկավորվի Մոնֆոր-լ'Ամորիում գտնվող Ազնավուր Կառվարենց ընտանեկան դամբարանում։ Հասմիկ Առաքելյան, Reopen Media։